Владимир Путин երեկվա ավանդական մարաթոնային ամենամեծ սուլիսի սենսացիան տեղի էր ունեցել Բունասուլիսից հետո երբ լարագողներից մեկի ընտրանքով Ռուսաստանի նախագահ հոսել է երկարատև ազատազրկման դատապարտված նախկին մեծահարուստ Միխայել Խոդորկովսկու ճակատագրի մասին։ Сасим я давно он написал такую бумагу и обратился ко мне с ходатайством о помиловании. Ակա վերջերս նա ինձ գրավոր խնդրել է ներում շնորհել։ Նա արդեն ավելի քան 10 տարի բանտում է, դա լուրջ պատճառ çap է։ Նա նշել է մարտասի հանգամանքներ դրա մայրը Հիվան դե հաշվի առնելով այս բոլոր հանգամանքները ես ենթադրում եմ որ կարելի է ընդունել համապատասխան որոշում եւ առաջիկայում ես կստորագրեմ նրան ներում շնորելու հրամանագիրը ասել է Պուտինը այսօր նա արդեն արցակել է հրամանագիրը որն անմիջապես ուժի մեջ է մտել եւ քիչ առաջ Խոդորկովսկին դուրս է եկել բանտից կրեմլին խիստ քննադատ Խոդորկովսկու փաստաբանների թիմը պնդում է որ Խոդորկովսկին նման խնդրագիր չի ներկայացրել սակայն նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովի հավաստի Խոդորկովսկո ազատա զրկման ժամկետը ավարտվելու էր գալիք տարվա օգոստոսի վերջին։ Խոդորկովսկին ժամանակին համարվել է Ռուսաստանի ամենահարուստ գործարարներից մեկը, ըկավարել է Յուկոսը, որը Ռուսաստանի ամենախոշոր նավթարտունաբերող ընկերություններ։ 2003-ին նա մեղադրվել է հարկերից խուսափելու, իսկ 2010-ին նաև ֆինանսական մեխանիայությունների եւ յուրացումների դեմ։ Խոդորկովսկո աջակիցները պնդում են, որ այդ բոլոր մեգադրանքների հիմքում քաղաքական դրդապատճառներ են, նրանց համոզվում Կրեմլը, Խոդ Պոդժումը քաղաքական կյանք միջամտելու եւ ինդեմությանը սատարելու համար։ Արևմուտքը արդեն ողջունում է նախքին մեծահարուստին ազատ արձակելու վճիրը։ Պոդորկովսկու ազատ արձակումը ողջունել են նաեւ Ռուսաստանցի եւ Օտար երկրացի Ալպաշտոնյաներ եւ իրավապաշտبانներ։